Ինչքան քիչ բան կարելի ասել կնոջ մասին, երբ նրա հետ երջանիկ ես, եւ ինչքան շատ բան կարելի ասել հենց նույն կնոջ մասին, երբ նրա հետ դժբախտ ես։ Եթերում ես կինն եմ հաղորդաշարը։ Ես սիրով ներկայացնում եմ իմ այսօրվա շատ սիրելի հյուրերին, ԳԽ-ի պատգամավոր Ազատ Արշակյան, ողջույն, շատ հաճելի է, որ մեզ հետ եք։ Շնորհակալություն, միանգամից շնորհավոր եմ, թե սպասեմ հերթս կգա, վերջինը կդառնա, չէ՞։ Եկեք պայմանավորվենք միանգամից, այո, շնորհավոր եք, այո։ Եվ ձեզ, եւ բոլոր հեռուստադիտող մեր շատ սիրելի կանանց։ Շնորհակալություն։ Հանրային ռադիոյի տնօրեն Արմեն Ամիրյան, շատ հաճելի է։ Բարև ձեզ, Տուլտվեգիրը շնորհավորել եւ ձեզ եւ ձեր գեղեցիկ աղջիկներին այս գեղեցիկ օրվա առիթով եւ ցանկանալ ժպիտ եւ ջերմություն ձեր սիրելիների կողմից։ Շատ շնորհակալ եմ։ Ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյան, ողջույն։ Բարև ձեզ, ես նույնպես շնորհավորում եմ ձեզ եւ ամբողջ հայ բոլոր հայ կանանց եւ աղջիկներին, բոլոր գեղեցիկներին եւ մայրերին։ Տոնի արդիվ։ Այո, Տոնի արդիվ, իհարկե։ Շնորհակալություն եւ դիզայներ Նուրը մեզ հետ է այսօր։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհավորում, սենց ստացվեց, որ բոլորս սենց անպատրաստ։ Հատարոց էր, այո, փոքրիկ։ Շնորհակալություն։ Ես շնորհավորում եմ մայրերին եւ բոլոր այն կանանց, ովքեր դեռ մայր չեն, ցանկանում եմ, որպեսզի ունենան ցանկություն եւ հնարավորություն մայրանալու։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ այսօր ապրիլի 7-ն է սիրելիներս եւ միամսյակը կանանց մոտենում է տրամաբանական ավարտին, սակայն ես կարծում եմ, որ մեզանում դեռ կան տղամարդիկ, ովքեր միամսյակին, այսպես ոչ ասելով, ամբողջ տարին են հոգատար, ջերմ իրենց կանանց, մայրերի եւ աղջիկների նկատմամբ։ Որևէ մեկը դեմ չի։ Գիտեք, ինձ մոտ այն տպավորությունը, պարոն Արշակյան, ներերություն, որ կարծես ոչ թե այս միամսյակը կանանց է նվիրված, այլ մեզ է նվիրված, որովհետև կանանց տրամադրությունը այնքան բարձր է լինում, որ մեզ մնում է ապրիլի 7-ից մարտի 8-ը ավելի ուշադրություն դարձնել կանանց։ Այո։ Թե ոչ մարտի 8-ից ապրիլի 7-ը կանայք են մեզ ավելի շատ ուշադրություն դարձնում։ Այո, միշտ ուշադրության կենտրոնում ենք, ու դրանից մենք մեզ լավ ենք զգում։ Եստեղ մի փոքր տրամաբանական է 365 եւ 366 օրը որպես տոն, իսկ օրացույցային տոնը ավարտվեց ապրիլի 7-ին։ Այսօր մարտի 8-ին սկսվել է օրացույցային տոնը, կանանց տոնը ավարտվում է օրացույցային տոնը այսօր ապրիլի 7-ին, իսկ տրամաբանականն է, որ միշտ տոն է, համենայնիվ մեզ համար տոն է ամեն օր։ Պարոն Թոփչյան, արդեն պայմանավորվել ենք, ամեն օր տոն է ձեզ համար, կանանց տոնն է ամեն օր ձեզ համար։ Կարող է լինել, այո, այո, տոնը չգիտեմ, բայց որ ամբողջ գործունեությունը, հույզերը եւ ընդհանրապես գոյության իմաստը նվիրված է կանանց, դա այդպես է։ Այո, այդպես է ճիշտ։ Դուք գիտեք, ես մի հատ թարմ պատմություն ունեմ։ Այո։ Վերջերս մի էքսպեդիցիայի էի, որտեղ խմբի մեջ չկային հայեր, կային շատ քչականակ, 3 հոգի էինք, հայ մնացածը տարբեր ազգերի ներկայացուցիչներին, եւ մարտի 8-ն էր հենց սկսում էր մի ամսակը, եւ ես երեկոյան ընթրիքի ժամանակ պատմեցի մեր հայկական, որ մենք մի ամսակ ենք կանանց նշում, մեր այսօր սկսվում է ստարտը, այսօր է եւ ապրիլի 7-ը եւ այլն, այլ, ինչից հետո շատ տարօրինակ բան եղավ։ Ներկա գտնվող սեղանին կանայք մոտ 3 օր ինձ հետ չխոսացին, նախանձում էին։ Իսկ տղամարդիկ եւս նեղված էին, որովհետեւ իրանք հասկանում էին, որ ինչքան թերի է իրանց մոտ այդ ամեն ինչը դրված, եւ ինչքան վատ են հիմա իրանց, ինչքան վատ է իրանց տեսքը, իրանց կանանց նկատմամբ, որովհետեւ կանայք էլ իրանց հետ էլ չեն խոսում ընդհանրում, շատ այդպես լարված, մի 3 օր լարված իրավիճակ է։ Իրավիճակ է, արտասահմանը շատ հիմար տեղ է, ես էլ եմ նկատել։ Լավ սիրելիներս, ինձ հետաքրքրում է առաջին կինը, ով ձեր մեջ զգացմունք եւ ջերմ էմոցիաներ է առաջացրել, հիշում եք արդյոք այդ կնոջը, այդ աղջկան, առաջին սերը, այն կինը, այն կին Արարած, ով ձեզ սխրանքի եւ ինչ որ հերոսական քայլի է մղել, հիշում եք արդյոք, ձեր կանայք չեն նայել այս եթերը եւ կարող եք բացարձակ անկեղծ լինել այսօր։ Այո։ Ոչ,
չէ, մենք այդքան գաղտնապահ չենք, որ մեր կանանց չասենք, որ ես չեմ կարծում, որ որևէ կին չափահաս տղամարդու կհարգի, որ իմանա հենց ինքը առաջի կինն է, որին իր ընտրյալը տեսավ, տարբեր տարիքում է լինում, ես օրինակ կարող եմ ասել, որ ուսուցչուհի է եղել առաջի կինը, որը ինձ զարմացրել է, որը ինձ ծնողիցս, քույրերիցս բացի, այդ դրա մեջ կա ինչ-որ ինտրիգ, որ դա օտար կիներ, մեր տանը չէր, հորաքույրս չի, մորաքույրս չի, բայց ես շատ էի հավանում իրեն, ու մինչև վերջ, իր կյանքի վերջը, մինչև մենք մնացինք բարեկամներ, ես հավանում էի, դուրս գալիս էր հագուստը, շարժումները, լավ էր, ես կարող եմ ասել, որ առաջի կինը, որ ես տեսել եմ, որ կին է, օրինակելի է, լավն է, իմ հարսնացում, ապագայիմ կինը, ես կուզենայի, որ իմ ուսուցչուհու նման լիներ, նման լիներ, օրինակ, օրինակ էր, եւ հետո երբ որ ես ամուսնացա, պարզվեց, որ ինչ որ իմաստով բան կար, այդպես էլ ընտրություն, նմանություն կար, իմ կինը, ստեղ կարելի ասել, որ ես կրկնակի, իհարկե, նույնիսկ պետք է, որ ասեք, այո, ես ամուսնալուց վել, նորից եմ ամուսնալ, առաջի կինը մեր տանը ինձ հետ, ես ընկալում էի դա որպես ուսուցչուհի, նույնիսկ ուսմասվար, նույնիսկ ուսմասվար շատ խիստ էր ինձ հետ, կանոնով մատերին, կանոնով չէ, բայց խորոր, այո, ես պաստորեն, սա շատ բան է, չէ, անձնական խոստովանություն է, ու ես տպավորված եմ, ու մինչև հիմա հիշում եմ իմ ուսուցչուհին, շատ լավն է։ Պարոն Ամիրյան, գիտեք, ապրիլի 7-ին ինձ մոտ առավել ասոցացվում է մայրության տոնի հետ, եւ պետք է ասեմ, որ ինձ համար առաջին, միակ, ամենագեղեցիկ, ամենակնքուշ, ամենաբարի էակը իմ մայրն է եղել եւ շարունակում մնալ, եւ հիմա, երբ նա արդեն երկնային կյանքում է, ամեն անգամ իր մասին խոսելիս կներեք, ես հուզվում եմ, իմ մայրը եղել է օրինակ եւ ինձ համար, եւ մեր ընտանիքի մյուս զավակների համար, եւ թոռների համար, եւ հենց մայրիկի օրինակով է թերևս կատարվել առաջին իսկ ընտրությունը, եւ եթե հիմա ես նայում եմ իմ կնոջը, շատ բաներ նա պարզապես կրկնում է, անում է այնպես, ինչպես կաներ մայրս, ոչ թե իր մայրը, այլ իմ մայրը, այո, այդպես ճիշտ ուղղակիորեն կրկնում է իմ մոր բոլոր քայլերը, խոսքերը, գործողությունները, տեսակը, ձևը, շարժու ձևը, վարմունքը, վերաբերմունքը, եւ դա կարծում եմ ցանկացած տղամարդու համար ամենա երջանիկ ընտանեկան երջանկությունն է, ամենամեծ ընտանեկան երջանկությունը։ Պարզ է, պարոն Թոփչյան, կանայք ինչ դեր ունեն ձեր կյանքում։ Արդեն ասեցի, որ ամենակարևոր ունեն, ունեցել են, եւ հույս ունեմ պետք է շարունակեն ունենալ, չգիտեմ մեծանալու հետ ինչա փոխվում, չեմ փորձել։ Ես կարծում եմ ոչինչ չի փոխվում մեծանալու հետ, ոչ մի բան չի փոխվում, դուք ձեզ այնպիսի տղամարդ եք համարում, որին կարելի է սիրել, նվիրվել, տրվել, եւ արդյոք ձեզ շրջապատում են կանայք, ովքեր հենց այնպիսին են, ինչպիսին դուք կուզեիք։ Ես ուզում եմ ձեր թերությունների մասին խոսեք, եւ բոլոր մնացյալ հյուրերը նույնպես, որովհետև տղամարդիկ քիչ են խոսում իրենց թերությունների մասին, ինձ թվում է, իսկ եթե անթերի են, անթերի չեն, հավատացեք ինձ, դուք անթերի չեք սիրելիներս։ Այո, ես ունեմ թերություններ, ես գիտեմ, չասենք, չէ, հիմա այսինքն հարցը նրանում չի, կասեմ թե չէ, բայց միշտ նկատում եմ ինչ-որ, ու նկատել եմ ինչ-որ թերություններ, եւ վստահ եմ, որ կան, որ չեմ էլ նկատել, ու ես ինքս ընդհանրապես մի մարդ եմ, որ անընդհատ պայքարի մեջ եմ ինքս ինձ հետ, որոշ բաներ ինձ հաջողվում է, որոշ բաներ չի հաջողվում, մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, այ մարդ, եթե դու հասկանում ես, որ սա լավ չի, ինչ ես շարունակում անել, բայց մեկ-մեկ էլ ինչ-որ բան տեսնում եմ, որ կարողացա փոխեմ, այնքան լավ եմ զգում ինձ, բայց իհարկե դա չեմ ուզում կապեմ միայն կանանց բնագավառի հետ, ընդհանրապես թերություններ կան ցանկացած կյանքի պարագայում, իսկ կանանց կողմից կարծում եմ, որ սիրված եղել եմ, ես վերջերս ես ոչ մի բան չեմ, մայեստրով, որովհետև դուք շարունակում եք ղեկավարել մի հսկա, չէ, անսամբլ, բայց այո, բայց այնտեղ իհարկե բոլոր, այնտեղ բոլորը
հարազատ են ինձ, բայց բնականաբար մենք հիմա չենք խոսում ընդհանուր կանացած իսկապես երբեք մենակ, այդ առումով մենակ կյանքս ոչ մի վարկյան չեմ պատկերացրել և գրեթե չի եղել։ Շատ լավ է, Նուր, դուք ինչ կարծիք եք, կանայք թերություններով լի են, ինչպես տղամարդիկ երբեմն և գուցե և հաճախ պնդում են, որ նրանք աղմկոտ են, շատ են խոսում, շատ են փորձում իրենց փոքրիկ քիտիկները մտցնել տղամարդկանց գործերի մեջ, այդ կարծիքին է։ Տեսեք, պայմանական էր ասված։ Տեսեք, ցանկացած մարդ թերություններով է դառնում կատարյալ, հա, որովհետև եթե լինի անթերի, ապա կլինի մեքենա, կդառնա ռոբոտ կամ չգիտեմ ինչ որ մի բան։ Մենք գիտենք, որ չկա անթերի մարդ։ Հենց թերություններով է դառնում կատարյալ մարդը, և ցանկացած տղամարդու համար այդ կատարելությունը կնոջ, հենց կին թերությունն է, իսկ ցանկացած կնոջ համար այդ կատարելությունը հենց տղամարդ թերությունն է, հենց մենք ենք թերություն։ Սահմանում է գտնվել, որ նարդարացնում է, այո, և մեզ, և ձեզ։ Այսինքն հենց դա է կատարելությունը հարաբերությունների, հենց այդ թերությունն է, տղամարդ թերությունը և կին թերությունը։ Եվ մինուս մինուս պլյուս է տալիս։ Գիտեք, նայեցում համար։ Մեկի համար այս թերությունը անտանելի է, մյուսի համար սա առավելություն է, ոչ թե թերություն։ Դրանով առանձնացնում ենք։ Դրանով էլ գտնում ենք իրար կյանքում, հա, մի տղամարդը գտնում է, մի կնոջ, որի համար այն թերությունները, որոնք որ մյուսների համար կարող անտանելի թվան, դառնում են փոխլրացում։ Այո։ Իսկ ինչ է ուզում կինը տղամարդուց ընդհանրապես այս կյանքում, ինչ է ուզում։ Պարզի։ Ինչու՞։ Մենք կարող ենք միայն այս կյանքի մասին խոսել, այն կյանքում դեռ չենք։ Այն կյանքում կարծում եմ նույն բանն են պահանջները։ Ես կարող եմ փոքր բանաձև, փորձեմ առաջարկել բանաձև, ուրեմն մեր վերաբերմունքը կնոջ նկատմամբ, մեր ընկալումը, քաղաքակրթական ընկալումը հունահռոմեական և հուդայական է, այսինքն աստվածաշունչը, տերես հնազանդես և հունահռոմեականը, որը անտանելի, դե չեմ ասում ռուսական դամաստրոյի մասին, բայց ես որպես ծանր է, ռուսականը շատ ծանր է, կինը իրավազուրկ է և հուդայիզմն է իրավազրկում կնոջը, դա գաղափարա կարոնա աշխարհա ընկալման հարց է, և հունահռոմեական, բացի գալերից և այդ կելտերին, եթե հանենք, այնտեսում եմ, որ այնտեղ այդպես եղել։ Մենք հայերս հպարտանոլ կարող ենք, որտև մեր կնոջ ընկալման ու բանաձևի մեջ հետաքրքիր է, առաջի նախադասությունը կնոջ բանաձևում խոհեմություն և պարկեշտություն, շատ հետաքրքիր է, բոլոր տեղերում սկսում է պարկեշտությունից, այսինքն հնազանդությունից, մեր մոտ սկսում է խոհեմությունից, կինը, Անահիտը, մեր աստվածուհին պետք է լիներ խոհեմ, հետո նոր մյուսները, իսկ հաջորդը քանի որ պարկեշտությունն է, դա հենց այդ հավասարակշռությունն է, պարկեշտությունը չպետք է լինի խեղճություն, պարկեշտությունը չպետք է լինի անպարկեշտություն, այդ սահմանը խոհեմությունը կարգավորում է բոլոր հարաբերությունները։ Ես ուզում եմ ասել, որ մեր ազգը, մեր էթնոսը կնա մեծ ար է այդ իմաստով։ Արդյո՞ք։ Իհարկե, այդ ինչ որ մենք ունենք, դա դամաստրոյն է, դամաստրոյն է, կվիճեմ, պատրաստել եմ, կվիճեմ, ես արդեն 60-ն անց եմ, ձեզ մեջ տարիքով ամենամեծը ես եմ, և ցավոք սրտի մի ուրիշ փորձել ունեմ, ուրեմ, ես ձեզ հետ կվիճեմ, պայքար եք գնալու, զգուշացեք, մենք կնա մեծ ար ենք, հայ ժողովուրդը կնա մեծ ար է, հիշեք, մեծ մհերը, երբ վերադարձավ խոպանից, զինվորական խոպանից, խոսկվում էր պատկանում, կինը ասեց, չեմ ընդունում, վերջ։ Պարոն Թոփչյան, ընտրեմ։ Դե ես… Կնամեծար ենք մենք։ Դե կնամեծար ենք, ինչ առումով… Շեղումների մասին չի խոսկա։ Կարող ասենք, մեծարում ենք և այլն ձևական, բայց ինձ թվում է, որ այդ տերես հնազանդես առաջին սխալը սկսվում է այդտեղից, և ընդհանրապես մենք սիրում ենք մտածել, որ կինը ինչ-որ բան
պարտավոր է էլի մեր առաջ, այսինքն մենք պիտի նստենք նա մեզ ծառայի, պիտի բերի, պիտի տանի, պետք է լվանա, պետք է հարթուկի, պիտի էփի, կարող է գանք տուն, ասենք մի բան է բաց չլինի ու աղմկենք, գանք չէ, գան, որտեվ ես այդ շարքին չեմ պատկանում, ինձ ընդհանրապես կանանցից ոչ մի բան պետք չի, նույնիսկ նրանցից, ովքեր ինձ հետ ապրել են, այսինքն այդ կարգի ոչ մի բան, հասկացա, այսինքն ինձ պետք են հարաբերությունները, ուրիշ ոչ մի բան, ես համաձայն եմ, որ ինձ համար, չնայած միշտ մյուս կողմից արել են, բայց ես էլ ինչ-որ պետք է արել եմ, այսինքն իմ առաջ ինձ համար այդ խնդիրը դրված չի, որ եթե ես կին ունեմ, ինքը սա, ոչ մի պարտականություն չունի իմ առաջ, ու իրանք դա գիտեն, բացարձակ, այսինքն այդ տեսակ պարտականություն, ես գտնում եմ, որ այդ ամեն ինչը հարաբերությունների մեջ է, ու չեմ գտնում, որ Հայաստանում մենք դա գիտենք, այսինքն եթե մենք խոսում ենք տրադիցիոնալ ընտանիքներից, որը մինչև հիմա դեռ մեր մեջ կա, մենք մտածում ենք, որ մեզ կարելի է ամեն ինչ, իսկ մեզ կարանց ոչինչ, մենք մտածում ենք, որ ինքը պիտի լինի կարմիր խնձոր, իսկ մենք ինչ ուզես արա, այդքան լավ, ինչ կարծիք է, չէ, ես համամիտ չեմ, ես ուղղակի ուզում եմ ճշգրտեմ, տերես հնազանդես, ես բարի նշանակություն եմ, ոչ թե տիրակալ ես, այլ տերես, տերը դա ծառայությունն է, տիրակալը դա տիրանալն է, իսկ տերը դա ծառայությունն է, տղամարդը ծառայում է տեր լինելով, որովհետև ինքը պետք է ամեն ինչը հոգա, ամեն ինչի մասին, հա մտածի, ամբողջ հոգսը իր վրա պետք է լինի, իսկ հնազանդ եմ, այն կինը, որը որ գտել է իր այն տղամարդում, ցանկացած կին երազում է գտնել այն տղամարդում, որը իրականում տեր է, որպեսզի լինի նրան հնազանդ։ Ես ուզում եմ միտքը մի քիչ ուրիշ կերպ մեկնաբանել, այլ տեսանկյունից, դուք պատկերացնում եք, եթե կինը ամեն ինչի պատասխանները հստակ ձեզ ասի, ասենք, ժամը 13:00-ին պետք է ճաշես, 22:35-ին պետք է պարկես քնելու, չգիտեմ, ես ինչ ժամի դես ինչն է, պատկերացնում եք ինչ ժամում դա, կինը մի քիչ պիտի ստեղեթի, մի քիչ պիտի ասի, չգիտեմ սիրելիս, որ ժամին ես ուզում գնանք, երբ գնանք քնելու սիրելիս, չէ, եւ այլ, եւ այլ, այսինքն այս հարաբերությունների մեջ պետք է լինի, եւ գիտեք այդ հնազանդության մեջ ոդման չկա, ոդման չկա, եւ դուք ասում եք Տերը ծառայություն է, ես կարող եմ ասել, որ հնազանդությունն էլ է ծառայություն, երկուսն էլ ծառայություն է, եւ ես խոսել տղամարդկանց ակումբում, հիմա ես այդ կինքը, ես վերջացել եմ իրական բան, չէ, դա իրոք, այո, հասկանալի, իրոք այդ մեկնաբանությունը ուժեղ կանանց, մերոնք, մեր տղամարդիկ ուժեղ կանանց սիրում են արդյոք, եթե հասկանանք ինչա նշանակում, ուժեղ կին, հասկանանք, ուժեղ կին նշանակում է կին, ով կարող է ինքներեն ապահովել, ով կարող է որոշումներ կայացնել, ով կարող է ղեկավար պաշտոններում լինել, ով կարող է ինքնաբավ լինել, ով կախվածության մեջ չի որևէ տղամարդուց, կարող է տղամարդկանց մի ամբողջ գունդ ղեկավարել, եւ այլն, եւ այլն, որը որ այդպեսին է, ինքը երջանիկ է, իսկ ինչու ոչ, մի հատ հարցրեք իրան, ինքը երջանիկ է, ես գիտեմ բազմաթիվ կանանց, ովքեր երջանիկ են, ոչ, իրանք ասում են, որ իրանք երջանիկ են, վստահ են, այո, ինչու են ստում, ավելի պարզ պատասխան կա, դրանք գործընկերներ են, բան է, միացած են, ուժեղը չի կարող շատ թույլ կին, դա արդեն ինչի գործընկեր պետք է լինեն, նրանց էներգիաները գումարվում են իրար, այդ վերադառնանք այդ հուդայիզմի ու քրիստոնեությանը, Տերը հենց Տեր իմաստով է ասված, տնորինող, կառավարող, արձակող, տղամարդը կարող ասել, արձակում եմ քեզ, դու գնա, վերջ, կինը չի կարող ասել, չեմ ուզում բաժանվել, իրավազուրկ, այդ հնազանդը նշանակում է իրավազուրկ եմ, իսկ ուժեղ եւ թույլ զույգերի մասին այդպես չի լինում, որ ասենք շատ ուժեղ տղամարդը ունի շատ թույլ կին, շատ թույլ, այսինքն անհամապատասխանություն է առաջանում, նրանք պետք է մոտ լինեն իրար, պետք է գործընկեր լինեն, կյանքի գործընկեր են, ես այդ բառը հիմա կապիտալիզմի դարում ենք ապրում, կյանքի ընկերներ են, նրանք պետք է իրար լրացնեն, իրար օգնեն, թույլ կին ինձ չի կարող օգնել, հայտնի ֆիլմից Մոսկվան արցունքներին չի հավատում, որտեղ Բատալովի հերոսն ասում է, որ իմ կինը չի կարող ինձ շատ ավելի աշխատավարձ ստանալ եւ ղեկավար պաշտոնում լինել, ես ասում եմ, դեյուրը հենց այդ մասին է ես ասում, դա ռուսական դամաստրոյի բանն է, ուժեղ կինը երջանիկ է, որովհետեւ ինքը դարձել է ուժեղ ստիպված, որովհետեւ չի գտել այն
ուժեղ տղամարդուն, որի կողքը ինքը կարա իրան թույլ տա, ուժեղ տղամարդու կողքին չի կարող ուժեղ կին լինել։ Կարող է, կարող է։ Ուժեղ կնոջ։ Պետք է ուժեղ լինի։ Ուժեղ կնոջ իմ ձևակերպումը սահմանում է մի քիչ այլ է, օրինակ, ես հասարակական նրա գործնեությունը չեմ կարողանում համատեղել ուժեղ կամ թույլ կնոջ հետ։ Բայց դա ուժեղ կին ինձ մոտ ասոցացվում է, որ կինը ուժեղ է իր ընտանիքով, իր զավակներով, իր ընտանեկան արժեքներով, եթե կինը կարողանում է դաստիարակել զավակներ, պահել լավ ընտանիք, սիրել իր ամուսնուն եւ սիրել ընդհանրապես իր ընտանիքը, արդեն կինն ուժեղ է։ Թե կինը հասարակական կյանքում, չգիտեմ, նախարար է, պատգամավոր է կամ չգիտեմ, գործարար է, հա, միլիոնատեր է, թե ոչինչ չունի, իմ համար դա որևէ նշանակություն չունի։ Ուժեղ կինը հասկացողությունը ավելի շատ ընտանիքի ուժեղ կինը պիտի լինի, որովհետեւ հենասյունն է կինը։ Իմ տպավորությունը այդպեսին է պատկերացումը։ Միակ հայկական լեզվում միակ բառը կա, որ միայն հայերի մոտ կա կին արմատ։ Այո։ Այո, այո, արմատ հենց հիմք։ Հիմք, արմատ, սնուցող։ Կին արմատ, ես ուզում եմ իմ ասածը քիչ ուրիշով ասել, որ կինը պետք է կարողանա վճռ ներկայացնել եւ գործել, կարգավորել կյանքը։ Տղամարդուն դա չի խանգարի։ Դա ուժ է, չէ, եթե իմ կինը կարգավորում է իմ կյանքը, օգնում է ինձ լավ ապրել, ճիշտ ապրել, խորհրդակցել, բայց կնոջս հետ չխորհրդակցեմ, ես գնամ ուրիշ տեղ խորհրդակցեմ, կամ կնոջս ճաշը ուտեմ, պետք է իմ գալիս եմ ես վրթոված, հոգնած, ուրախ, ճաշը կուտես, ուրախ, ճաշը, այո, պետք է իմ ընկերը լինի, եթե նա, չգիտեմ, շատ թույլ է, բայց ես ուրեմն ուրիշ տեղ կփնտրեմ խորհրդատուին, պետք է ուժեղ լինի։ Ինչքան ես եմ ուժեղ, համար պետք է ուժեղ լինել։ Միայն խորհրդալ չի, իմ երեխաներին շատ լավ մտածում են, բայց իրանք ուժեղ չեն։ Ինձ կարող են խելացի բաներ ասել, բայց ինքն ընդհանրապես ուժեղ է։ Իրեությամբ։ Սկսենք ստեղից, ես երբոր ընտրում եմ, կինը ընտրում։ Ես հո բան չեմ ընտրում, միայն վիտամինների, սպիտակուցների ու դրանց դասավորությունը չեմ ընտրում։ Ես ընդունում եմ, որ հնարավոր է։ Իհարկե շատ կարևոր են վիտամինների քանակը, որոնք աչքերի տես կամ մարմնի ձևեր ունեն, դրանք շատ կարևոր են, պետք է հաճելի լինի, գայթակղիչ լինի, վերջացնեմ։ Կինականներով է սիրում, չէ՞։ Աչքերով էլ եւ հոտառությամբ։ Կինը եթե հոտառությամբ չսիրեց տղամարդիկ, ես ասեցի, որ նախ եւ առաջ վիտամինների հերվից աչքերով տեսնում ենք վիտամինները, ինչ քանակությամբ վիտամին կա, սպիտակուցները, ինչ դասավորություն ունեն, ածխաջրերը ինչ են։ Դա, գիտեք, դա արտաքին տեսքն է, արտաքին տեսքը։ Կարծրատիպեր են կինը ականջներով, տղամարդը աչքերով, չգիտեմ։ Չեք այն ինչ որ բան։ Ես ձերքերով եմ սիրում։ Ձերքերով քանդակելով։ Բայց բոլոր դեպքերում վերադառնանք, դա շատ կարևոր է, կարծրատիպը, ասում են յուրաքանչյուր կողպեք իր բանալին պետք է ունենա։ Եթե տղամարդը ուժեղ է, կինը պետք է ուժեղ լինի։ Ում հետ ես դու ապրում, ումից ես դու երեխաներ ունենալու, այդ քո գենը ում ես հանձնում, տանի կորցնի, համաճարակներով, բաներով, ես չգիտեմ, ես կարծում եմ, որ երկուսն էլ պետք է ուժեղ լինեն, կամ իրար լրացնեն։ Դանիճում կան ուժեղ կան այդ, օրինակ, ուժեղ լինել լավն է։ Ֆիզիկական ուժի մասին, Սոսե Մայրիկը ուժեղ էր, ուժեղ էր, ուժեղ էր, իհարկե ուժեղ էր։ Թույլ եղավ, ուրեմն նա կկորցրի իր ամուսնուն։ Կինը թույլ եղավ ամուսնուն աշխել։ Անխոս։ Հետո ամուսինը թույլ եղավ կնոջը կկորցնի։ Ոչ մի բան, դեմը չի աշխատում, վերջ։ Միան թեթև աչքերը լցրեց, всё, վերջ, սա հանձնում։ Զինվորներ ասես։ Չէ, վերջ, այդքան մի բան։ Բանակներ են, հա։ Հա, բանակներ են կործանում։ Մեզանում կինը այսօր, մեզանում մեր կյանքում ունի իր ուրույն տեղը, թե այդ տեղը փոքրինչ խարխլված է։ Մի քիչ կողմ է շպրտված։ Ինձ եք նայում, ես պետք է ասեմ։ Այո, ձեզ եմ նայում, դուք էլ ասեք։ Ես կարծում եմ, որ նոր ժամանակներ են եւ որոշ եւ կինը եւ տղամարդը մեր հասարակությունը ընդհանրապես լուրջ փոփոխությունների է ենթարկվում։ Ասենք մենք անցումային շրջանում ենք։ Այդ սովետական դամաստրոյը, դա իսկապես դամաստրոյ էր։ Այնք կարգ ու կանոնը որ կա։ Եվ այդ անցումային ինչքան պիտի դերի մոտ 20 տարի ուսում եք։ Անընդհատ պետք է փոփոխվեն։ Մարդիկ անընդհատ փոփոխվելու են եւ կին ու տղամարդ հարաբերությունները նույնպես անընդհատ փոփոխության ենթակա են։ Բայց հիմա ես կարծում եմ, որ մենք արդեն լուրջ նշաններ կան, որ հավասարությունը, այսինքն կինը նաեւ հասարակության մեջ սկսում է զբաղեցնել իր տեղը։ Ավելի ազատ են մեր կանայք։ Ես հիշում եմ այն ժամանակները, երբ որ այդքան ազատություններ չկային
բավական լուրջ սահմանափակումներ կային։ Պարոն Թոփչյան, ձևական էին։ Ազատ են ներկանայք ավելի։ Ազատվում են եւ ավելի ազատ են։ Կան որ ազատ են, այսինքն առաջվա մի քանի տարի առաջ, ասենք լրիվ քարի դարեր, հիմա մի քիչ արդեն տարբեր միտումներ նկատվում են, որոշ մարդիկ կան, որ վերջապես հասկանում են, որ մարդը մարդ է, որոշ մարդիկ կա, որ չեն հասկանում, մինչև հիմա ասում են, մեր պապականը, այդ պապականն էլ չգիտեմ ինչ է, էլի ասենք, կարող է իր պապը ընդհանրապես մի հատ փողոցում նարդի խաղացող այլ է, էլի հիմնականը։ Միասնա, մենք նստած հաց էինք ուտում, կինս չի մոտենում սեղանին, էդ էր պակաս, որ ես, որ ես եվ տղաներիս ես, հանկարծ չասեք չկան։ Կան, եւ հիմնականում այդպես են, առայժմ, ուղղակի կան շատ քիչ այնպիսի ընտանիքներ, որ արդեն այդպես չեն, և ոմանք էլի, որ դա տեսնում են, սկսում են մտածել, ասում են, ահա, սենց բանելա հնարավոր, և կամաց-կամաց կան վերջը, ասենք մեր գենի մեջ նաև են կա, որ մենք ընդունակ ենք որոշ բաներ, որ հասկանում ենք, ըմբռնում ենք, սկսում ենք լավ կատարել։ Մի նախադասություն ասեմ, ուրեմն կան շատ վատ վարքագծեր ընտանիքներում, բայց դրանք մենք գիտենք, որ վատ է, մեր գնահատականը այդ բռնությանը, նաև ֆիզիկական բռնություն կա, գիտենք, որ ծեծում են, իրար են ծեծում կամ ուղղակի կնոջն են ծեծում, այդ հին ավանդական կոչվածը, դա մենք գիտենք կա, բայց այդ դրանով ապրողները նույնպես գիտեն, որ դա վատ է, չի կարելի, այ հիմա ես որ ասում եմ, առաջընթաց կա, մենք հնարավորություն ունենք փոխելու այդ վիճակը, որտեղ որ վատ է, որտեղ որ կինը իրավազուրկ է, կինը գիտի, որ ինքը իրավազուրկ է, իրեն ճնշում են, դա ապօրինի է, դա ընդունված չի, դա տգեղ է, դա սխալ է, կինը գիտի, ամուսինն էլ գիտի, ճնշողն էլ գիտի, որ դա սխալ է, այ դա արդեն շատ լավ է, ու եթե նաև ինչ-որ իմաստով նյութական պայմաններ, սոցիալական պայմաններ ստեղծվեն, անմիջապես կհավասարվի կնոջ իրավունքները կյանքում, ռեալ իրավունքները կհավասարվեն իր կուլտուրայի, մեր տված իրավունքներին, մեր կուլտուրան, ես ասեցի, մեր կյանքում չափազանց կարևոր դեր է կատարել կինը և լուրջ իրավունքներ է ունեցել, լուրջ իրավունքներ, ասեցի նույնիսկ ես մերժում եմ, եվրոպացիները հետ են մինչև հիմա իրենց կուլտուրայով, դա հունահռոմեական ստրկատիրությունն է, կինը ստրուկ էր, մենք ունենք Եվրոպան դավաճի շատ վատնա։ Չէ, այդ իրավունքը, երբ որ կինը, հռոմում կինը իրավունք չուներ, հունական, հունաստանում, ին դեմոկրատական հունաստանում։ Որ դարում, մեր մոտ այս դարում իրավունք չունի։ Դե նրանց մոտ վերջերս է, եթե… Ինչ եք դենց ասում, ախր… Հայաստանի Հանրապետությունը… Բայց հիմա դուք չեք լսել օրինակ տարբերակ, որ կինն է ամուսում ծեծում, ոչ թե ամուսում։ Այդ ավելի հետ առաջ են էինք լսում, և դա ավելի վատից է գալիս, այսինքն որ մենք հասկանանք, որ մեկը մյուսի վրա չի, արդեն շատ լավ կլինի, և դա միայն ընտանիքում չէ, հիմնարկում, փողոցում, հարաբերությունների մեջ, այսինքն ես դեմ եմ անարխիային, որ ամեն ինչ… Գիտեք, բայց ըստ իս այս ամեն ինչը պետք է դիտարկել ժամանակի և աշխարհագրության մեջ, որովհետև նայեք մեր հարևան պետություններում, չէ, կինը ինչ իրավունքներ ունի, ինչպես է դրսևորվում հասարակության մեջ տղամարդ, ինչ իրավունքներով է դրսևորվում, և այս համեմատության և աշխարհագրության մեջ երբ նայում ենք, մենք շատ ազատադեմ, առաջադեմ հասարակություն ենք այսօր, եկեք խոստովանենք դա։ Կարելի է խոսել, թե չէ։ Ամեն ինչի մասին կարելի է խոսել։ Բայց քաղաքական բանով էլ է պահպանելով ամենակարևոր իրավունքը կնոջ, ինքը պետք է ընտրի, ումից պետք է երեխա ունենա, եթե նա դրա իրավունքը չունի, այդ հասարակությունը դեգրադացիայի կենթարկվի, մեր մոտ այդ իրավունքը կինը ունի, նա է ընտրում իր ամուսնուն, ավանդական ընտանիքում այ ժողովրդի, այդպես է, չի եղել, որ բերել են, ասել են, փախցնում են, ինչ է, մինչև ընտրում են, փախցնում են, հա, եկին, որ ընտրում են, ուրիշը փախցնում տանում են, հա, ձևերը կային, ես ասում, դրանով կարող ենք մենք, սահմանը դա է, եթե կինը կարող է ընտրել իր զավակի, ապակա զավակի հորը, մնացած իրավունքները արդեն հետևանք են։ Չէ, ամեն դեպքում ես կուզեմ նշել, որ ընտանեկան հարաբերություններ, կին տղամարդ հարաբերությունները Հայաստանում շատ առողջ են, ընտանիքը շատ առողջ է, համեմատած աշխարհում տիրող վիճակներին, մեր մոտ ընտանիքը շատ առողջ է, կա հետամնաց տարբերակներ, որտեղ անառողջ է, և կա առաջադեմ տարբերակներ, որը ևս անառողջ է, մենք այն ոսկի միջինում ենք, որտեղ ընտանիքը շատ առողջ է։ Ես ուզում եմ շատ կարճ ներկայացնել կատարյալ կնոջը
ինչպիսին եք նրան պատկերացնում և ինչպիսին եք նրան երազել ամբողջ կյանքում, որ ձեր կողքին լինի, ձեզ հետ լինի։ Տեսախցիկներին անջատեք մեր կանայք չտեսնեն։ Անջատված են, խնդրեմ։ Շատ դժվար է։ Նախ մենք քրիստոնյա ենք, գիտենք, որ բոլորը սխալական ենք, մեր կանայք նույնպես պետք է կարող են սխալներ ունենալ և իդեալական չլինել։ Մենք տղամարդիկ քիչ են խոսում կանանցից, դա այդպես չի։ Մենք չենք որ այսօր ձեր կողքին է։ Ասենք կինն է, այդ հարցը փակենք, գնում է, չէ, եթե երեք։ Գնում է։ Կինն է, մեր ամեն մարդ իր կնոջը, իդեալական չլինի, հիմա գիտենք, որ կին շատ կա։ Մենք կարծում ենք, թե միայն մեր շրջապատում են կանայք, հետո երբ որ դուրս եկանք փողոց, տեսանք, որ կին շատ կա, կարող ենք ընտրել, այսինքն առաջի հերթին իհարկե մենք ընտրում ենք մեզ համար այդտեղ ընկերը որացեց այդ խախտումներով, այն կինը, որ ուրիշների համար շեղված է, այդ շեղումը իմն է, հենց այդ շեղումը, ես ասեցի, բանալին և կողպեքն է, բանալին և կողպեքը, եթե համընկել եմ, նշանակում է, դա իդիալական է, իմ կինը իդիալական է, որովհետև դա իմ կողպեքն է, իմ բանալին դա բացում է, նա ինձ համար երեխա է բերում, ինձ խնամում է, ես նրան խնամում եմ, ինձ շահագործում է, ու ես համաձայն եմ, որ մենք շահագործում եմ, ես վերգում եմ դրան, ոչ միտեղ ես չեմ, բայց կինս երբ որ ասում կանեմ։ Ես համամիտ եմ պարոն Արշակյանի հետ, կատարյալ կինը իմ երեխաների մայրն է, մոտավորապես իմ երեխաների մայրն է, որը ծնում, դաստիրակում և կյանքի է կոչում իմ շարունակությունը, այս առումով կարծում եմ դրանից ավելի կատարյալ կին կյանքում չի կարող լինել, կա շատ գեղեցիկ կանայք, բայց կատարյալ կինը հենց նա է։ Ես 15 տարի է սիրահարված եմ և ամեն առավոտ սիրահարվում եմ նորից։ Ինչ լավ է։ Բա գիշերները։ Ինչ լավ է։ Պարոն Թոփչյան։ Ես անդատ մտածում եմ, թե իդեալական կինը որն է։ Որն է։ Չգիտեմ, բայց էլի պետք է մնամ իմ կարծիքին, որ երբ որ քո կողքի մարդի հետ հարաբերությունները ճիշտ են, դու իրեն ամեն օր ուզում ես տեսնես, ուզում ես շարունակես հարաբերվել, ես էլ սիրահարվածը չգիտեմ, այսինքն սիրահարված ես, թե անընդհատ քեզ հարազատ է, անընդհատ ուզում ես շարունակես իրեն հետ լինել, իրեն հետ շփվել, իրեն հետ շարունակել քո կյանքը, դա ուրեմն իդեալական հարաբերություններն են։ Ալբերտ Կամյուն ասում է, որ սիրել ինչ-որ մեկին նշանակում է համաձայնել նրա հետ ծերանալ։ Այո, և դա է, այսինքն նա որ… Նույնիսկ պնդում է, որ ձեր Դրուսիլյան ավելի վատ է, քան մեռածը, այսպես։ Մենք ձեզ սիրում ենք, իհարկե, և չենք պատկերացնում մեր կյանքը առանց ձեզ։ Ես կարծում եմ, որ դա փոխադարձ է, դուք էլ չեք պատկերացնում ձեր կյանքը առանց մեզ, այո, և հենց սրանով է, որ կյանքը հիասքան չէ։ Իսկ ես ձեզ ընդհանրապես առաջարկում եմ ապրել սիրով և համբերությամբ։ Կհանդիպենք։